ընդդիմադիր պատգամավորները շատ ճիշտ ձևի պետք է պատասխանեն, ասեն, որ բայց մենք ինչ կարող ենք անել, նրանք են մեծամասնությունը, օրենքները թույլ չեն տալիս մեզ ավելի ակտիվ գործունեություն, անգամ մի հայտարարություն չենք կարողանում անցկացնել ազգային ժողովում, փաստորեն ազգային ժողովում չենք կարողանում էֆեկտիվ աշխատել։ Ես կարծում եմ, այստեղ բնական առաջարկ կարող է լինի, որ ուրեմն պետք է փորձել ազգային ժողովից դուրս աշխատել ավելի էֆեկտիվ, գտնել աշխատանքի ձևերը, հա, առաջարկ, որը որ կարծես թե դեռևս չի իրականացվում։ Դե, չգիտեմ, այդ իմպիչմենտի փաթեթը ընդհանուր ներառում է բնականաբար ազգային ժողովից դուրս աշխատանքը, այնպես չի որ չի ներառում, այսինքն ոչ մեկ չի ասում, ըհը, ստորագրությունները կդնեք, ինչպես ժամանակին ասում էին, որ նախկին գլխավոր դատախազին Արտուր Դավթյանի մի ստորագրությամբ կարելի է այս հարցը լուծել, Նիկոլ Փաշինյանի ձերբակալման մասին որոշման տակ մի ստորագրությամբ։ Այդպիսի նաիվ բաներ էին ժամանակին ասում։